Ադրբեջանում տիրող քաղաքական միջավայրում ազատ և արդարընտրությունների անցկացումն անհնարին է Բաքվում այսօր կեսօրին կայացած մամուլի ասուլիսի ժամանակ նման հայտարարությամբ հանդես եկան ապրիլի 11-ի նախագահական ընտրությունների ընթացքին հետևած միջազգային դիտորդները։ Նախագահական ընտրությունները կայացել են սահմանափակումներով աչքի ընկնող քաղաքական միջավայրում և այնպիսի օրենքների առկայության պայմաններում, որոնք կրճատում են մարդու հիմնարար ազատություններն ու իրավունքները, նշված է ԵԱՀԿ դիտորդների տարածած հայտարարության մեջ։ Registered voters is almost 2 million lower than approximate number of Ընդրաշավն աչքի ընկավ բազմակարծության բացակայությամբ, դա վերաբերում էր նաև ադրբեջանական լրատվամիջոցներին։ Ընտրությունների առանձնահատկություններից էր իրական ազատության բացակայությունը, նշում են արևմտյան դիտորդները, արձանագրելով, որ թե քվեարկության ընթացքը և թե քվեների հաշվարկը աչքի ընկան լուրջ խախտումներով, այս մասին մասնավորաբար հայտարարում էր դիտորդական առաքելության ղեկավարներից մեկը, ԵԱՀԿ խորհրդարանական վերաժողովի անդամ Նիլզադե Սենան։ Քվեարկության օրը մենք արձանագրել ենք օրենքով սահմանված պարտադիր ընթացակարգերի համատարած անտեսում, թափանցիկության բացակայություն, նաև մի շարք լուրջ ընտրախախտումներ, այդ թվում քվեատուփերի լցոնման դեպքեր։ Քվեների հաշվարկը բացասական է գնահատվել դիտարկված ընտրատեղամասերի ավելի քան 50%-ում, հիմնականում կանխամտածված կեղծիքների և օրենքով սահմանված ընթացակարգերի անտեսման պատճառով, նշում են դիտորդները։ Մամուլի ասուլիսին ներկա իշխանամետ լրագրողներին դիտորդների հրապարակած գնահատականներն ակնհայտորեն դուր չեկան, նրանք նախ ընդհատեցին դիտորդների ասուլիսը, նրանց մեղադրելով հայերի շահերը սպասարկելու, զեկույցում իրականությանը չհամապատասխանող տեղեկություններ տարածելու մեջ, ապա պահանջեցին փոփոխության ենթարկել ողջ փաստաթուղթը։ Ermenilerin sıfırı yerine getirir. Ermenistan'da prezident seçeneğine de sıfırı şenli oldu. ԵԱՀԿ դիտորդները ստիպված էին 20 րոպեով ընդհատել զեկույցի հրապարակում, այն սրահ, որտեղ անց էր կացվում մամուլի ասուլիսը, դիտորդները վերադարձան միայն կարգ ու կանոնի պահպանման հստակ երաշխիքներ ստանալուց հետո։ Ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը սակայն պնդում է, որ ապրիլի 11-ի քվեարկությունը համապատասխանել է բոլոր միջազգային նորմերին։ Նախագահական ընտրությունների առաջին արդյունքներն այս կառույցը հրապարակեց 3 ուշ երեկոյան, տեղամասերը փակվելուց մի քանի ժամ անց։ Դրանց համաձայն Իլհամ Ալիևի օգտին քվեարկել է ընտրություններին մասնակցած ադրբեջանի քաղաքացիների 86%-ը։ Ընտրություններին մասնակցած մյուս թեկնածուներն աննշան թվով քվեներ են ստացել առավելագույնը 3.5%։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի Նախագահ Մազահիր Փանահովի հայտարարություններից հաշված րոպեներ անց ադրբեջանական հեռուստաալիքները հեռարձակեցին Իլհամ Ալիևի ուղերձ։ Ազիզ հանվտանլար, պրեզիդենտ սեշկիլարիндә Սիրելի հայրենակիցներ, ես ցանկանում եմ իմ երախտագիտությունը հայտնել ինձ նման վստահություն հայտնելու համար։ Այսօր Ադրբեջանի ժողովուրդը քվեարկեց կայունության, անվտանգության և զարգացման օգտին, հայտարարում էր Ալիևը, կրկին պնդելով, թե իր պաշտոնավարման ընթացքում Ադրբեջանը լուրջ հաջողություններ է արձանագրել, հատկապես Հայաստանի հետ հակամարտության ընթացքում։ Bu destek bizim inkişafımız için esas şart. Մենք լուրջ դիվանագիտական հաղթանակներ ենք արձանագրել, միաժամանակ մեծ հաղթանակի ենք հասել ռազմիդաշտում։ Ադրբեջանցի զինվորն, ադրբեջանական բանակը ազատագրեցին մեր հողերի մի մասը։ Կգա մի օր, երբ այսօր դեռևս օկուպացիայի տակ գտնվող տարածքներում կծածանվի ադրբեջանական դրոշը և այնտեղ էլ նախագահական ընտրություններ կանցկացվեն, հայտարարում էր Ալիևը։ Այն նույն ժամերին, երբ ադրբեջանական հեռուստաընկերությունները հեռարձակում էին երկրի ղեկավարի ուղերձը, իշխող Յենի Ադրբեջան կուսակցությունը փողոց դուրս բերեց իր անդամներին, տոնելով Իլհամ Ալիևի 4-րդ ընտրական հաղթանակը։ Յենի Ադրբեջանի անդամները կուսակցական դրոշներով մեքենաներով մի քանի ժամ շարունակ երթևեկում էին քաղաքի կենտրոնական փողոցներով, կուսակցական գրասենյակի մոտ էլ տոնական համերգեր կազմակերպվել։ Ադրբեջանական ընդդիմությունը, սակայն, ընտրությունների արդյունքների լեգիտիմությունը չի ընդունում։ Ընդդիմադիր մի շարք կուսակցություններին միավորող ժողովրդավարական ուժերի ազգային խորհուրդը հանդես եկավ հայտարարությամբ, նշելով, որ ապրիլի 11-ի ընտրությունները չէին համապատասխանում ոչ Ադրբեջանի ստանձնած միջազգային պարտավորություններին, ոչ էլ երկրի
սահմանադրության դրույթներին։ Նույնատիպ հայտարարությամբ այսօր հանդես եկավ նաև Մուսավատ կուսակցությունը, նշելով, որ արտահերտ նախագահական ընտրությունների անցկացումն ի սկզբանե հակասահմանադրական էր։ Երկու օրից արդեն ապրիլի 14-ին ադրբեջանական ընդդիմությունը հանրահավաք կանցկացնի, բողոքելով նախագահական ընտրությունների կեղծման դեմ։